Այն ինչ խոստանում եւ ծրագրում են ընդդիմադիրները իջիք է դառնալու։ Հնարավոր է լինեն ակցիաներ, հավաքներ, բայց դրանք իրենց նպատակին չեն ծառայելու։ Երկրի ղեկավարն էլ մնալու է իր պաշտոնում։ Դա ես չեմ ասում, դա աստղերն են ասում։ Անդրադառնալով ընդդիմադիր հատվածի այսօրին ամենակնարտվող թեմային, թե քաղաքական թեր սեպտեմբեր է սպասում, ասաց աստղահոգեբան Լուսիա Հակոբյանը, փոխարենը ահազանգելով. Համաճարակային ծանր իրավիճակների են կականատես լինելու, առհասարակ մեծանալու են հանկարծակի մահապետ հիվանդությունների դեպքերը, կայծակնային քաղցկեղն են գլուխ բարձրացնելու։ Աստղահոգեբանը նկատում է նաև, միջև տարեվերջ լինելու է ստի կեղծիքի բացահայտման շրջան, բոլորը պատասխան են տալու իրենց կատարած դավադրությունների, անմեղ մարդկանց ցավացնելու, ծուղակներ լարելու համար։ Հատուցման ժամն է վրա հասել, ոչ ոք չի խուսափելու երկնային դատաստանից, մեղա չեք, քանի դեռ ուշ չէ, եզրափակելով իր կանխատեսումները, ասաց աստղահոգեբանը։